Նոյեմբերի 5-ին ամփոփվեց միջազգային փառատոնը, որը մեկնարկել էր ամսի 1-ին. Այս 5 օրվա ընթացքում ժյուրիի անդամները հանդիսատեսի հետ միասին 57 ֆիլմ դիտեցին և այսօր ներկայացրին իրենց մասնագիտական եզրակացությունները։ Հետաքրքիր է դիտել կնոջ աշխատանքը, ինչպես է նա տեսնում իրենց շրջապատող այս հասարակություն, ինչ պրոբլեմներ ունի, ինչն է նրա նպատակ, այս ամենը բավականի հետաքրքիր, եթե մենք չիմանանք, որ կանայք են հեղինակները, երևի չեք տարբերի ֆիլմերը, նրանք նույն մակարդակի վրա, ինչ եմ ասում, թղամարդիկ ավելի լավ են, բայց միշտ այդ չնչին ինչ-որ տարբերությունը միշտ դրվում է, դա երևի տեղ ունի, չգիտեմ, հա, այսպես ասենք, որ կինը ավելի շատ պիտի զբաղվի, ասենք, ընտանիքով, երեխաներով, բայց տեսեք, որ ֆիլմերով մենք զգում ենք, ինչքան նրանք կապված են ընտանիքի, երեխայի, հենց ծնողների, այս նրբությունը բոլոր ֆիլմերում զգացվում է, և սպասումները, գեղեցիկ սպասումները կանանց, որ հույս ունեն լավագույնին, այս ամենը շատ գեղեցիկ էր փառատոնում, հնչեղ էր, կային իհարկե էքսպերիմենտալ աշխատանքներ, որտեղ կինը փորձում է ինչ-որ բաներ անել, դուրս գալ իր այսպես ասած այդ շրջանից, հա, սա էլ էր հետաքրքիր, ինձ գոհացրեցին այդ մեծ քանակով անիմացիոն աշխատանքները, անգամ խաղարկային ֆիլմերում, դոկումենտալ ֆիլմերում մենք տեսնում էինք անիմացիայի մասնակցությունը, սա նրան, այսինքն հիմա տեսեք, որ անիմացիան ամենտեղ էլ մեծ համբավ ունի, օգտագործվում է և հետաքրքիր է դիտվում այդ ամբողջության մեջ։ Լավագույն ֆիլմ անվանակարգ։ Գլխավոր մրցանակը կգնա Գերմանիա։ Այն շնորվեց Սյուզան Կորդայի Սալոմեի քիթը կարճամետրաժ ֆիլմին, որը ըստ ժյուրիի անդամ գերմանացի ռեժիսոր Կլաուդիա Լենսենի պատմում է ատելությունից ազատված հիշողության մասին։ Փակման արարողության ընթացքում դիպլոմներ շնորվեցին Մալաք Քուոթային Սաուդյան Արաբիայից ժամանակի հետ ֆիլմի համար, Յուլիա Պետերսին Գերմանիայից խնամքի աստիճանը ֆիլմի համար, Քրիստին Ֆրայթագին Կրկին Գերմանիայից Բիթ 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 ֆիլմի համար, Սարա Թաբիբզադեին Իրանից Ծաղկազարդ մազերով կինը ֆիլմի համար։ Մրցանակ ստացավ նաև Սիվիլնետի աշխատակիցներ Մարիա Թիթիզյանի և Սեդա Գրիգորյանի հեղինակած Սկյուտարում Զապել Եսայանի հետքերով Վավերագրականը, որը պատմում է արևմտահայ մեծագույն գրողներից մեկի համարում ունեցող, սակայն մեզանից շատերին լիովին անծանոթ Զապել Եսայանի կյանքի մասին։ Ժյուրի անդամ Լեսլի Էնքոլսը Տորոնտոյի կանացի Հայաց կինոփառատոնի ղեկավարն է։ Փառատոնը, որ գործում է արդեն 13 տարի, Երևանում ներկայացրեց իր այս տարվա ֆիլմերից և պատրաստվում է կին փառատոնի որոշ ֆիլմեր ներկայացնել Տորոնտոյում, հատուկ ծրագրի շրջանակում։ Առաջին անգամ եմ մասնակցում այս փառատոնին և շատ տպավորված եմ ֆիլմերի մակարդակով։ Կանանց մինչ այժմ բավական դժվար է մեծ գումար գտնել մեծ ֆիլմ նկարելու համար։ Այդ պատճառով ենք մենք այսքան կարճամետրաժներ տեսնում, որոնց հեղինակները կանայք են։ Այսինքն մենք շարունակում ենք առարեսվել մարտահրավերների։ Ինձ, իբրև կանադացու, շատ հետաքրքիր է լինել այստեղ, քանի որ կարողացա տեսնել ֆիլմեր, որոնք ստեղծվել են Ֆրանսիայում, Գերմանիայում, Հայաստանում, Թուրքիայում, և հասկացա, որ մենք մենակ չենք, որ կինեմատոգրաֆիստ կանայք աշխարհում թերի են ներկայացված։ Մենք պետք է տեսնենք նրանց մեծ աշխատանքներում։ Եվ այսպես փառատոնն ավարտված է, թիմը կարող է հանգստանալ, իսկ Մարիա Մոհանյանը, որ այն կազմակերպում է արդեն 11-րդ անգամ, հիմնականում սեփական ուժերով, ամփոփում է։ Դժվարությունը իրենք շատ հետաքրքիր են։ Ինչքան էլ դու նախապատրաստում ես իրենց, իրենք միշտ գտնում են ինչ-որ մի նոր ճանապարհ հայտնվելու, ու միշտ ինչ-որ մի նոր տեսակի դժվարության դեմ ես առնում։ Այսօր այդ առումով ես կասեի, կյանքի հնարավորությունները անսպառ են։ Բայց դրա հետ մեկտեղ, իհարկե, մենք ունեցանք այս տարի հետաքրքիր ծրագիր, հաջողված հանդիպումներ և մասնակցեց, ես հատուկ ուզեի նշել Թուրքիայի ծրագիրը, որտեղ մենք ցուցադրեցինք իրենց ֆիլմերը, հայկական և թուրքական թեմաներին նվիրված, դարլիճները լիքն էին, հետաքրքիր քննարկումներ եղան, թեր, այսպես ասած, և կարևորը, որ թուրքերն էլ իրենք հաճին բան ոնց որ տեսան, զգացին իրենց համար, և շատ այսպես ջերմ զգացողություններ ունեցանք մի մասնակցած մարդկային։